ուշադրություն ողջունում եմ Արգելի համարի մարզաշապիկով պաշտպանության կենտրոնում։ Աչից դա հասկանանք, հաղ ընթացքում մեկնարկում է։ Հանդիպումը գչը եւ հիմա վտանգավոր է Կարապետյան, կարելի բացել աշիվը։ Այսօր մեկտարկային կազմում է, փոխանցում է տարվում Կարապետյան, Գրիգորյան արվածեց ու հիմա կարող է վտանգավոր ստացվել Բեկո։ Բեկո արվածում է Ֆոֆանա Բեկոն եւ Գարյան, Կարապետյան, Կարապետյան եւ վրիպում է Ալեքսանդր Հրապարակ, Պապիկյան չի ստացվում արվածել, Վանգու Գոմե շատ վատ արված կատարեց Վանգու Գոմեն, Ֆոֆանա Բեկո ստանում է գնդակը Տուգանային Հրապարակում, արվածում է Ֆոֆանա Բեկոն գնդակի մոտ, փոխանցում Տուգանային Հրապարակ ու ծ գնդակի հետ Եդիգարյան լավ փոխանցում է, բայց ձերքով Տուգանային հրապարակի սահմաններից դուրս վերցրեց գնդակը Գրիգորի Մաթևոսյան։ Դեղին քարտ կստանա Նոայի։ Դարպաս արվածել Կասուլի Չեմբալու, բարձր է ստա խանցում Մեմբալու։ Նո, հիմա լավ աշխատեց Վիտինյոն, բայց արվածը շատ վատ իր ոչով նետեց ու անցավ, օգտություն է պետք ամետային, լավներ Եդիգարյան, արվածում է Արտակ Եդիգարյանը եւ գոլ։ Արտակ Եդիգարյանը առաջ է մղում Ալաշկերտին եւ հոբելյանական 50-րդ գոլն է խփում Վիբետ Հայաստանի պրեմիեր լիգայում Ալաշկերտի համար։ Հարմարեցրեց գնդակը աջվոտքին եւ ֆերրավոր շանկյունը ուղարկեց, այստեղ կարելի է մեղադրել Գրիգորի Մաթևոսյանին։ Կամետան լավ աշխատեց, հետո տեսեք խապեց Շահինյանին Արտակ Եդիգարյանը եւ այո, բռնար ինքնագոլ եղինակ։ Եվս մեկ փոխանցում Տուգանային հրապարակ, ձգվելով Ասաք Մեմբալու, մտավ Տուգանային հրապարակ, Մեմբալուն Պապիկյանի եւ Մաթևոսյանը փրկում է, եւս մեկ արված Աղվան Պապիկյանի կողմի Շահինյան փոխանցում Տուգանային հրապարակ, ակտիվություն է մցրել Գևորգ Տարախչյանը, նորից լավներ փոխանցումը, իսկ արվածը Ալաշկերտը հաղթում է 1-0 հաշվով, արված հետևեց սերվից, ասում էին Գաբարաև, փոխանցում Տուգանային հրապարակի կենտրոնի եւ Ֆոգնեն։